Ես հանեցի ցուցակը այսօր ում եք դուք ֆինանսավորել, քանի որ այսպես ներկաները ձեզ մեղադրում են աստծո մեղքերի մեջ, պարզվում է որ դուք բավական ակտիվ ֆինանսավորել եք նաև նախկին իշխանություններին։ Ընդ որում բավական եթե կարելի իշխանություններին մենք չենք ֆինանսավորել։ Անձերին, իշխանության մեջ գտնվող անձերին, լավ, Հայկ Բաբուխանյան ազգային ժողովի պատգամավոր հանրապետականներից, Լևոն Մարտիրոսյան դուք ֆինանսավորել եք, Արա Բաբուլյան ազգային ժողովի նախագահին դուք ֆինանսավորել եք, Հասմիկ Պողոսյան նախկին իշխանությունների, եթե չեմ սխալվում, մշակույթի նախարարը դուք ֆինանսավորել եք, Գագիկ Հարությունյանին սահմանական դատարանի նախագահին, Գագիկ Ղազինյանին, Արթուր Ղազինյանին, որը հիմա Facebook-ով վճռական եւ ազգային ստատուսներ ագրում, նրանք նույնպես Սորոսի, այսպես ասած, ֆինանսավորել եք նախկին գլխավոր դատախազին Գևորգ Կոստանդյանին, ֆինանսավորել եք Ալվինա Գյուլումյանին, Լիլիթ Գալստյանին, խոսքը դաշնակցության Լիլիթ Գալստյանն է, երևի չեմ կարող ասել, Լիլիթ Գալստյանին, Արա Սահակյանին, որը այսօր փրկում է ազգային արժեքները հայերենի կուսակցության շարքերում, Սոնա Տրուզյանին, նույնիսկ եկեղեցականի Տեր Արքեպիսկոպոս Ադամյանին, Արմավիրի թեմի առաջնորդին, դուք նրանց երբևէ հարցրել եք? Ես ինչքան գիտեմ, նաև Հրայր Թովմասյանն է ձեր մոտից ստացել նրա կազմակերպությունը, հա, ինչպես նաև Վարդան Պողոսյանն է ստացել, այ այսօր այդ թիմը ձեզ մեղադրում է աշխարհի բոլոր մեղքերի մեջ, դուք նրանց հարցրել եք, եղբայր, բա մեզանից այս փողերը որ ստանում էիք, հարցը հենց նարում է, որ մեզանից իրանք փողեր չեն ստացել, մենք իրանց չենք ֆինանսավորել, որ մեզանից իրանք փողեր չեն ստացել, մենք իրանց չենք ֆինանսավորել, չենք ֆինանսավորել, չենք ֆինանսավորել։